Ողջույն սիրելիներս, կխոսենք լուսնային օրերի վերաբերյալ, նոյեմբերի 15-ից մինչև նոյեմբերի 20-ը 2022 թվականին։ Լուսնային օրերի ժամերը կլինեն մեկնաբանության բաժնում, իսկ ավելի մանրամասն բարենպաստ և անբարենպաստ օրերի համար տեսանյութերն արդեն ալիքում են։ Նոյեմբերի 15-ին լուսնային 21-րդ օրն է, որի վերաբերյալ արդեն խոսել եմ։ Նոյեմբերի 16-ին լուսնային 22-րդ օրն է, իմաստության գիտելիքների օր է, ինչպես նաև մի փոքր պասիվ օր է նոր գործողությունների համար։ Երեխաների հանդեպ եղեք շատ հոգատար և մեծահոգի։ Ձեր գիտելիքներն օգտագործեք միայն դրականի համար, կիսեք ուրիշների հետ, քանի որ եթե օգտագործեք որպես բացասական կողմ, ապա դա կշրջվի դեպի ձեզ։ Ընդհանուր առմամբ օրը կլինի շատ հանգիստ և խաղաղ։ Լուսնային 22-րդ օրվա խորհրդանիշն է փիղ Գանեշան կոտրված ժանիքով։ Այսօրվա բեղնավորված երեխան կլինի երջանիկ և իմաստուն։ Լուսնային 22-րդ օրը ծնվում են ակտիվ մարդիկ, առողջ և հեշտությամբ են սովորում, ովքեր ապրում են մինչև խոր ծերություն։ Կարող եք այսօր թեթև սնվել, ավելի շատ բուսական։ Մազերը սարքեք ավանդական ձևով, հարկավոր չէ լինել ուշադրության կենտրոնում։ Օրը անհաջող է որոշ բաներ ձեռնարկելու համար, ամեն ինչ կմնա միայն թղթի վրա։ Միայն աշխատանքի ընդունելության համար է բարենպաստ։ Եթե որոշել եք ձեռքի աշխատանք անել, ապա այսօրը շատ բարենպաստ է։ Նոր ծանոթությունների համար այդքան էլ բարենպաստ չէ, ավելի լավ է մենակ անցկացնել օրը։ Երազները սովորաբար իրականանում են։ Եթե երազում գիրք, նամակ կամ բանալի եք տեսնում, նշանակում է լուրջ փոփոխությունների շեմին եք։ Նոյեմբերի 17-ին և 18-ին լուսնային 23-րդ օրն է, մի փոքր կրիտիկական օր է այսօր, կարող են լինել վեճեր ամենահասարակ բաների համար։ Ավելի հաճախ կատարվում են խուլիգանական արարքներ և հանցագործություններ, մարդաշատ վայրերում գտնվելն անցանկալի է։ Օրվա խորհրդանիշը մակակա կոկորդիլոսն է, սարսափելի արնախում։ Այսօր ամեն ինչում գայթակղությունները շատ կլինեն, միայն ուշադիր եղեք, քանի որ մարդկանց դեմքի և վերաբերմունքի տակ թաքնված կլինի այդ կոկորդիլոսը։ Հարկավոր է քիչ ուտել, չկասկածել ինքներդ ձեզ և ձեր ուժերի վրա։ Նաև ուշադիր եղեք ձեր հարաբերություններին, շատ դեպքերում այն փլուզվում է։ Ներեք և հասկացեք միմյանց, առանց դատապարտելու, եթե չեք ցանկանում իրարից հեռանալ։ Կրվի մեջ կարող եք անզուսպ լինել, երբ շտապեք դիմացինին ասել այն, ինչ հարկավոր չէր ասել։ Հիշեք, ամեն ինչ մի քանի օրում անցնում է, հարկավոր չէ ծայրահեղությունների գիրկն ընկնել։ Այսօր նաև հակացուցված է սեռական հարաբերությունները, քանի որ նա կարող է վատ անդրադառնալ ձեր առողջության վրա։ Չի կարելի կտրել եղունները և մազերը։ Կարող եք զբաղվել սպորտով, տունը մաքրեք, շատ զբոսնեք, միայն եղեք շատ խաղաղ։ Այսօրը բեղնավորում խորհուրդ չի տրվում։ Լուսնային 23-րդ օրը ծնված երեխան կլինի գեղեցիկ, բայց նրա կյանքում շատ բան կախված է կրթությունից, այն միջավայրից, որտեղ նա կմեծանա և ինչ գիտելիքներ կստանա։ Նրանք միշտ ավարտին են հասցնում ցանկացած գործ, ամեն ինչում ձգտելով հասնել կատարելիության։ Ալկոհոլ և միս չի թույլատրվում, հատկապես չի կարելի գերսնվել։ Մազերը կարող եք գանգուրներ անել, որպեսզի երջանկությունը խճճվի նրանց մեջ և երկար մնա ձեզ հետ։ Բիզնես և աշխատանք լավ օր է ամեն ինչ ավարտելու համար, բայց վատ օր ցանկացած տեսակի ձեռնարկումների համար։ Ավելի լավ է ռիսկի չդիմեք և մեծ խաղադրույքներ չանեք, քանի որ կարող եք կորցնել ամեն ինչ։ Եթե դուք ամուսնալուծվեք ձեր ամուսնուց 23-րդ լուսնային օրը, դուք բոլոր հնարավորություններն ունեք հետագայում նորից ամուսնանալու, եւս նրա հետ նույնպես։ Շատ լավ է դադարեցնել հարաբերությունները այն մարդկանց հետ, ովքեր խաթարում են ձեր հավատը ձեր հանդեպ և նսեմացնում ձեր տաղանդներն ու կարողությունները։ Երազները ճիշտ չեն։ Նոյեմբերի 18-ին բարենպաստ է գիտաժողովների, քննությունների համար։ Հարմար է դեղորայք, տարբեր գործիքներ, կենցաղային իրեր, ամենօրյա հագուստ, տեսաձայնային սարքավորումներ, տարբեր մեխանիզմներ գնելու համար։ Սիրային հարաբերություններում, ինչպես ամեն ինչում, մանրամասները շատ բան կորոշեն։
Մեկ արտահայտությունը կամ խոստումնի վիճակի է ոչնչացնել կամ փրկել ամեն ինչ։ Նոյեմբերի 19-ին լուսնային 24-րդ օրն է։ Այսօր շատ հզոր օր է։ Ձեր մեջ կարտնանա շատ ուժ եւ էներգիա։ Այսօրը լավ է նոր մեծ գործերի հիմք դնել։ Լավագույն օրն է նրանց համար, ովքեր երազում են նոր կյանք սկսելու մասին։ 24-րդ լուսնային օրը երեխաներին չպետք է թողնել առանց հսկողության։ Հակառակ դեպքում դուք ստիպված կլինեք լավագույն դեպքում հեռացնել նրանց պահարանից եւ միջնահարկներից, իսկ վատագույն դեպքում հագցնել հրդեհը կամ շտապել շտապօգնության սենյակ։ Հենց այս օրը կարող է երկրորդ ալիք բացվել այն գործի ավարտի համար, որը դուք արդեն հուսահատվել եք եւ ավարտել։ Այսօրվա խորհրդանիշն է Արջը, անունը Շիվա։ Այսօրվա ուժեղ էներգիան նպաստում է հաջող բեղմնավորմանը, նույնիսկ եթե դուք որոշակի խնդիրներ ունեք այդ ոլորտում։ 24-րդ լուսնային օրը ծնված երեխաները մեծ էներգիայով ստեղծագործողներ են դառնում։ Հաճախ նրանց թվում կան գուրմաններ։ Այս լուսնային օրերին սննդակարգը պետք է լինի բազմազան եւ սննդարար։ Սովամահ լինելը խստի վարքելված է։ Այսօր էներգիայի մակարդակը պահպանելու համար առաջարկվում է սպիտակուցներով հարուստ մթերքներ, կաթնամթերք, միս, ձուկ եւ հատիկանդեղեն։ Շփվելիս մի ճնշում գործադրեք զրուցակցի վրա, իսկ կոպիտ կատակներն ու ցինիզմն էլ ավելի հակացուցված են։ Հնարավորության դեպքում օրն անցկացրեք հանգիստ, առանց ավելորդ քաշքշուկների ու աղմուկի։ Աշխատանքի եւ բիզնեսի համար շատ ուժեղ եւ հաջող օր է, հետեւաբար գործեք ակտիվ։ Քննարկեք ընթացիկ գործերը, շարունակեք սկսածը, բայց հետաձգեք բարդ նախագծերի շուրջ բանակցությունները։ Լավ օր է այն ընտանիքի հետ անցկացնելու համար, սիրով լցված, որքան քիչ շփումներ լինեն տանից դուրս, այնքան լավ։ Հիանալի օր է երեխա ունենալու համար եւ հղիանալու համար։ Երազներն այնքան էլ կարևոր չեն, բայց երբեմն իրականանում են 12 օր հետո։ Նոյեմբերի 20, լուսնային 25-րդ օրն է։ Այս օրը արդարության օրն է։ Եթե դուք արդարադատություն եք պահպանում դատարանում եւ նիստը նշանակված է 25-րդ լուսնային օրը, համարեք ձեզ շատ հաջողակ։ Կարելի ասել այսօր անջատվածության եւ ծուլության օր է։ Ավելի լավ է ոչ մի տեղ չշտապել ու օրը միայնակ անցկացնել։ Նոր բան սկսելու կարիք չկա, բայց այն, ինչ արդեն սկսվել է, պետք է ավարտին հասցնել։ Ամեն ինչ արեք հանգիստ եւ դանդաղ։ Եթե ուզում եք հանգստանալ, ապա հանգստացեք։ Օրվա խորհրդանիշն է Կրիա եւ Խեցի։ Հղիանալու համար շատ բարենպաստ օր է։ 25-րդ լուսնային օրը ծնված երեխաները դառնում են հաջողության ֆավորիտները։ Բախտն ու երջանկությունը ուղեկցում են նրանց ողջ կյանքում։ Նրանք իմաստ ունեն եւ անշտապ, ֆլեգմատիկ։ Նրանք հաճախ են տեսնում մարգարեական երազներ։ Այսօր կարող եք ձեր սննդակարգից հանել սեղն ու սունկը, կարող եք շատ ջուր խմել, նաեւ կաթ։ Հարմար օր է ճամփորդություններն ու ճանապարհորդությունները սկսելու, նոր բնակավայր տեղափոխվելու համար։ Դուք կարող եք դատական հայց ներկայացնել։ Հիանալի օր է առևտրի գրասենյակը նոր տարածքներ տեղափոխելու համար։ Չի կարելի փորձել արագացնել այսօրվա ֆինանսական եւ առևտրային գործերը։ Իրենց տեմպերով շարժվելով նրանք ձեզ կբերեն հաջողության։ Լավագույն օրերից մեկը ծանոթությունների, ընկերների ու ընկերուհիների, հարազատների ու համախոհների հետ հանդիպելու համար։ Փորձեք լսել ձեր ներքին ձայնին, ուշադիր եղեք ցանկացած նշանների դեպքում։ Երջանիկ երազներն իրականանում են, եթե ոչ մեկին չասեք դրանց մասին։ Այսքանը սիրելիներ, ձեզ մաղթում եմ հաճելի եւ խաղաղ շաբաթ։